Ընդհանրապես քաղաքի խնամքը, քաղաքի բարետեսությունը բոլորիս, այդ թվում նաև վարչապետի, մարզպետի ուշադրության կենտրոնում են, մենք այդ ուղղությամբ ենք հիմնական մեր աշխատանքները այս պահին տանում, աշխատում ենք աղբանության որակը շեշտակիորեն բարձրացնել, քաղաքում առևտուրը, փողոցային առևտուրը կանոնակարգել, քաղաքի արտաքին այն հիմնական ճանապարհները կամ կենտրոնական ու երևացող հատվածները բերենք նորմալ արտաքին տեսքի։ Ինչպես մեզ հետ զրույցում նշեց համայնքի ղեկավարը, հիմնական թերություններից մեկը երկրաշարժից հետո փողոցներում տեղադրված առևտրային տաղավարներն ու ժամանակավոր տնակներն են, որոնք մեղմ ասած աչք չեն շոյում։ Բացի այդ, համահունչ չեն քաղաքի ճարտարապետական տեսքին ու իրավական դաշտի կարգավորումներին, դրանց ապամոնտաժման աշխատանքներն ընթացքի մեջ են։ Մասնավորապես Թումանյան փողոցից արդեն իսկ հանվել են եւ վարչապետի կողմից նկատած եւ նաեւ մեր աշխիտակ եղած մի քանի կրպակներ, որոնք կներեք, բայց նախորդ դարաշրջանի կարծես ինչ-որ մնացորդներ լինեին, երեկվա ընթացքում մոտ 7-8 առևտրի տաղավար է դուրս բերվել այդ տարածքներից, ու նաև մեր հորդորին քաղաքացիներ էին արձագանքել, ում կողմից որ այդ տնակները տեղադրված էին եղել նախորդ մի քանի օրերի ընթացքում, մոտ 10-12 տնակ և այդ առևտրի հին տաղավարներ ու ասենք բենզոլցակայաններ հին դուրս են բերվել քաղաքի տարածքից։ Թումանյան փողոցում նաև բարեկարգման աշխատանքներ են իրականացվել, հավելեց Մամիկոն Ասլանյանը։ Հնձվել են կանաչապատ գոտիները, ներկվել կերպարվեստի թանգարանի ինքից շենքերի պատշգամբները։ Կենտրոնական տարածքներում հողերի ու շինությունների սեփականատերերին և վարձակալներին էլ գրություններ են ուղարկել, հորդորելով բարեկարգել նշված տարածքները։ Ինչ վերաբերում է աղբահանող ձեռնարկության գործունեության կարգավորումներին, նշվեց, որ քաղաքապետարանն այդ ձեռնարկության հետ շատ խիստ հրետորաբանության մեջ է և չի ընդունել վերջինիս կատարողական է, համապատասխանաբար նաև գումար չի փոխանցել։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել, որի համաձայն իրավիճակը նոյեմբերի 1-ից շեշտակիորեն փոխվելու է։ Քաղաքապետը փոփոխություններն արդեն նկատում է։ Ես այսօր շրջում եի կենտրոնական փողոցում, կար փոփոխություն կենտրոնական հատվածում ու հարագից հատվածներում էլ նայեցի, դեռևս բավարար չի, բայց մենք նաև հետևողականորեն և քաղաքացիների հազանգերին ենք արձագանքում և նաև ինքներս։ Ես միջև աշխատավայր այցելել ամեն առավոտ շրջում եմ անպայման փողոցներով և նաև երեկոյան տուն գնալիս շրջում եմ ու ինքս էլ նաև նկատած թերությունները արագ հասցնում եմ օպերատորին, որպեսզի կարողանանք այդ խնդիրներին լուծում տանք։ Եթե իրենց մոտ ոչինչ չփոխվի, բնական է օրենքով և մեր պայմանագրային պարտավորություններով երկուստեք կան կետեր, որոնցով մենք կարող ենք և պատժել և ընդհանրապես պայմանագրի չեղել համարել։ Անդրադառնալով չնախատեսված վայրերում աղբթափողներին ու երևույթի կանխարգելման ուղղված քայլերին, համայնքի ղեկավարը նշեց, խնդիրը վերջնական կկարգավորվի, երբ ձևավորվի հասարակական հսկողություն, դե իսկ պատժամիջոցները արդեն կիրառվում են։ Ինչքան էլ ուժեր մոբիլիզացվի, ինչքան էլ մենք հետևողական լինենք, միևնույն է, միջև քաղաքում այդ մշակույթը չձևավորվի, որ մարդը կողքի մարդուց ամաչի, չգիտեմ, սիգարետի, ծխախոտի մնացորդ նետելու կամ փողոցում արևածաղկի սերմը թափի, մեր մոտ իրավիճակ այսպես թե այնպես մեծ առումով չի փոխվելու։ Հա, կարող են կարգավորել աղբահանությունը, սանիտարական վիճակը, բայց ընդհանուր առմամբ դա կրելու է այսպես ասած տարերային բնույթ, որովհետև մեկ այլ բան է կարգի գցել աղբահանության պրոցեսը կամ սանմակրման, մեկ այլ բան է հետևողաբար կան վերաբերմունք ցուցաբերել հենց այն քաղաքացիների նկատմամբ, ում համար փողոցը աղբավայր է համարվում, այդտեղ է ամենամեծ խնդիրը։ Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում մենք մոտ 5-6 վարույթ արդեն իրականացրել ենք, տուգանել ենք քաղաքացիների։ Ես ավականունիստերից մեկի ժամանակ էր նշեցի, այստեղ խնդիրը նրա մեջ է, որ հասարակական հսկողությունն է բացակայում։ Համայնքի ղեկավարը դրական տեղաշարժ է նկատում նաև ճանապարհաշինության ոլորտում։ Կառավարության կողմից հատկացված միջոցներն էականորեն թեթևացրել են համայնքի ուսերին դրված բեռը։ 197 միլիոն դրամ ներդրումի շրջանակներում բարելավելով 32,500 քառակուսի մետր ներքաղաքային ճանապարհ, 10,000 քառակուսի մետր փոսային, մնացած 22,000-ը հիմնական նորոգումների ճանապարհով։ Աշխատանքներն ընդգրկել են օգոստոս-սեպտեմբեր ամիսները։
Եթե առաջ որոշակի փողոցներով երթևեկելիս բոլորս ես որպես վարորդ նույնպես խուսափում էի փոսերի պատճառով, այսօր այդ խնդիրը չկա, իսկ մեծ առումով հենց որ ասում էի քաղաքում մթնոլորտ ու միջավայր է փոխվել, հենց այդ դրականության ֆոնն է, այդ նույն ճանապարհով է, որ մեր քաղաքացին ամեն օր երթևեկում կամ տրանսպորտով կամ սեփական ավտոմեքենաներով, և իրենց մոտ այդ դրական այդ տենդենսը կա, որ քանի որ այդ ճանապարհները, այդ չգիտեմ, անցան լույսությունը կամ մարդկանց մոտ հենց դա էլ է հույս արտնացնում, ու նաև շնորհակալություն եւս մեկ անգամ հանրապետության նախագահին, որի հանձնարարականով տրվեց այդ գումարը վարչապետին, մեր մարզպետին, որոնց անմիջական միջնորդությամբ եւ կառավարության ղեկավարի նաև բարի ցանկությամբ ու նաև տարածքային կառավարման ու զարգացման նախարարի նախարարության անմիջական մասնակցությամբ էս ասֆալտապատման աննախադեպ աշխատանքները տեղի ունեցան, հուսով եմ դրանք նաև շարունակական կլինեն, իսկ կան իհարկե դեռևս կան փողոցներ, որոնք բարվոք լինելուց հեռու են, բայց մենք ինչպես ասում են, ժամանակ ունենք դրանք ուղղելու, դրանք շտկելու, ամենակարևորը նաև այսօր, որ մեր քաղաքացին ունի նորմալ երթևեկելու հնարավորություն։ Հավաքանու վերջին նիստից հետո թե ծնողների և թե մանկապարտեզների տնօրենների կողմից արձագանքի սպասում են, հատկապես նրանցից, ում մոտ համահարթեցման արդյունքում սեգագին է նվազել, ասում է քաղաքապետ Ասլանյանը, սակայն ավել պակասը կկոմպենսացնեն։ Ես շատ խիստ հանձնարարական եմ նաև իջեցրել մանկապարտեզներին, որ անպայման սննդակարգի մեջ փոփոխություններ մտցնեն և ըստ ուղեցույցների մանկապարտեզի յուրաքանչյուր սան իրեն հասանելի կալորիականությամբ սնունդ ստանա, հուսով եմ մենք կարողանանք այդ կոմպենսացնել, և եթե մի տեղ մի փոքր էժանացել է վարձը, մյուս տեղերում ավելի շատ 500-ից 1000 դրամի չափով թանկացել է, կարծում եմ դա դրականորեն կանդրադառնա մանկական այդ առողջ միջավայրը ապահովելու համար մանկապարտեզներ։ Վերջում Մամիկոն Ասլանյանը խոսեց Վանաձորի զարգացման ծրագրից և քաղաքի 2018 թվականի բյուջեի կազման գործընթացից, նշելով, որ օպտիմալացումը շարունակվելու է։ Այսպես թե այնպես մենք ունենալու ենք կադրերի որոշակի տեղաշարժ, դա կլինի կրճատման թե ավելացման միջոցով, էական չէ, բայց դրանք միշտ են, ասենք եթե մենք նոր գործառույթներ ենք մեզ վերագրում կամ զարգացման նոր ուղություններ ենք մտնում համայնքով, բնականաբար կունենանք նաև հաստիկի որոշ տեղերում ավելացումներ, եթե մենք զգում ենք, որ մեր օպտիմալ կառավարման համար ենթադրենք ինչ-որ հոակում պետք է ոչ թե 25 հաստիկի աշխատող, այլ 20, մենք գնալու ենք նաև դրան, որովհետև մենք այլ տարբերակ չունենք, և այսօր համայնքը, համայնքապետարանը ու ընդհանրապես համայնքի ղեկավարությունը ոչ թե նրա համար է, որ հենց ինքը անընդհատ աշխատատեղեր ստեղծի իր ենթակայության օբյեկտներում, այլ նրա համար է, որպեսզի քաղաքացիներին մատուցի պատշաճ որակի ծառայություններ, և այն մեր միջոցները բյուջեի մենք կարողանանք ավելի շատ ուղենք քաղաքային տնտեսության զարգացման, այդ ձեր ասած ենթակառուցվածքների, ճանապարհների, ջրերի մաքրման, ցանցի կամուրջների վերանորոգման, ընդհանրապես տրանսպորտային ցանցի բարելավմանը, քան թե մենք ավելորդ ուրճացված հաստիկներ ունենք։ Հիմա բյուջեի վրա աշխատանքային խումբը բյուջեի նախագծի վրա աշխատում է, սահմանված ժամկետներում այն կներկայացվի հանրային քննարկման, որից հետո արդեն տարեվերջին բյուջեն մենք կանցկացնում ու կընդունենք այդ բյուջեն, իսկ զարգացման ծրագրերի հետ կապված մենք նախորդ տարի հաստատել ենք Վանաձորի 5-ամյա զարգացման ծրագիրը, այս տարի մենք նաև կունենանք նոր, քանի որ նոր ուղություններ են նաև նախանշվում և արդեն կոնկրետ գործողություններ են կատարվում, մենք այդ ուղղությամբ էլ նաև կունենանք որոշակի ուղումներ։ Հարցազրույցը համայնքի ղեկավարի հետ ավարտեցինք դրական նոտայի վրա, անկախ մեծ ու փոքր փոփոխություններից կարևոր է մնում քաղաքի տնտեսական զարգացումը, ինչին մեծապես նպաստում են ներդրումներն ու ձեռնարկությունների հիմնումը։ Վանաձորը պետական իշխանությունների կողմից հայտարարվել է ներդրումային բաց գոտի, անվանմանը համահունչ ձեռնարկված գործողություններն արդեն նկատելի են։ Քաղաքում այնուամենայնիվ մթնոլորտ է փոխվել, դրական մթնոլորտ է փոխվել, ոչ միայն
արձագանքներ կան, ասենք, դրսի մեր գործընկերներից կամ ընկերներից, մեր նախկին համակարգակցիներից, այլ նաև մի շարք այլ մարդկանցից, կազմակերպություններից, որոնք ցանկություն ունեն Վանաձորում որոշակի ապահովման միջոցներ ունենալու դեպքում անպայման իրենք ներդրումներ կատարեն, իսկ նաև մենք էլ մեր կողմից եւ համայնքի ղեկավարության անունից եւ մարզպետի եւ ընդհուպ միջև կառավարության ղեկավարի անունից տրվել են այդ երաշխիքները, որ Վանաձորում բիզնես միջավայր առողջ ձևավորելու բոլոր պայմանները ստեղծված են ու դրանք կան, իսկ ակնառու են այն դեպքերը, որ արդեն Վանաձոր քաղաքում շատ մեծ լայնամասշտաբ մի քանի շինարարական կազմակերպությունը իրականացնում են մեծ ծավալի շինարարական աշխատանքներ, որը նախորդ տարիների համեմատ աննախադեպ բարձր է, մենք վիճակագրական նաև տվյալներ ունենք, որ եթե անցյալ տարվա հետ համեմատենք կամ նախանցյալ մոտապես 3 անգամ ավել հիմա մեր այդ ծավալի աշխատանքներ են իրականանում։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։